կցանկանաք, որ Նիկոլ Փաշինյանը հեռանա, թե Գարեգին Բ-ն։ Գարեգին Բ-ն։ Ինչու՞։ Չեն ասել ինչու։ Չէ, ձեր կարծիքն ենք ուզում իմանանք, ինչու եք ուզում, որ հեռանա Գարեգին Բ-ն։ Որովհետև նա արժանի չի լինի այդ պաշտոնին։ Բայց ի՞նչ է արել։ Հա, շատ բան է արել։ Օրինակ, ի՞նչ գիտեք, որ արել է։ Չեք ուզի, որ Նիկոլ Փաշինյանը հեռանա, ավելի հանգիստ ապրենք։ Ո՞նց ես ապրելու հանգիստ, եթե Նիկոլ Փաշինյանը հեռանա։ Դե Նիկոլ Բացի այն տականքները գան, հա, այն նարկոման Սերժը գա, կամ էլ այն Քոչարյանը, որ միլիարդները դիզեց այս ժողովրդի հաշվին, հա, այդ Փաստացի Նիկոլ Փաշինյանը չէ Արցախը հանձնեց։ Այդ հանձնեցին նրանք, որովհետև ոչ զենք ունեին, ոչ զորք ունեին։ 30 տարի թալանեցին ժողովրդին, պետությանը, չէ՞։ Իսկ ասում եք ղարաբաղցիները չգան, իսկ չեք ուզի Նիկոլ Փաշինյանի փոխարեն օրինակ Տաշիր Սամոն գա։ Չէ, Տաշիր Սամոն ինչ է իրանից ներկայացնում, որ Տաշիր Սամոն Վլադիմիր Պուտինի հետ կապերի մեջ է ու մի շակալ էլ Պուտին, դա էլի կիսագողական բան է, էլի երևույթ է։ Այսինքն դուք Նիկոլ Փաշինյանի կողմնակիցն եք ավելի շատ։ Ես կողմնակից եմ ժողովրդին, պետությանը, ոչ թե Նիկոլ Փաշինյանին։ Բայց այսօրվա վիճակով ուրիշ, ես չեմ ասում նա 100%-անոց է, բայց ուրիշ չկա որևէ մեկը։ Ինչու Ռոբերտ Քոչարյանի ժամանակ ես լսել եմ միշտ ասում են Գնում էր առյուծ էր խփում բանին, նստում բանի վրա նկարվում։ Էդ է Ռոբերտ Քոչարյան, ինչ էր։ Միլիարդները որտեղից է հավաքել։ Ծակ շալվարով Ղարաբաղից եկավ, գնաց միլիարդատեր դառավ։ Ինչ Ռոբերտ Քոչարյան։ Դե թույլ են, չէ՞ տվել որ դարձել։ Ո՞վ է թույլ տվել։ Դե իրա թույլ տվողները իրա կողմնակիցներն էին, իրա մարդիկ էին։ Ես եմ թույլ տվել, թե դու ես թույլ տվել։ Իսկ որոշել եք ում եք ընտրելու։ Չի այդ քվեարկությունը։ Գաղտնի է, բայց Գաղտնի է, բա որ գաղտնի է, ինչ ես հարցնում։